Բարձրանիկյան, ձեր ելույթներից մեկում ասել եք, որ այն ինչ ունենք այսօր եւ դա հանդուրժելու պատասխանատուն եւ մեղավորը մտավորականն է։ Չափազանց մեծ բեր չեք դնում մտավորականի ուսերին։ Չէ, բացարձակ, որովհետեւ բեր դնելու համար նախ պետք է լինի այդ մտավորականությունը։ Ես ինչ նկատի ունեմ, մենք չունենք մտավորականություն, ոչ թե մտավորական իմաստով, ինձ համար մտավորականությունը մարդուց առաջ դա նախ պահանջ է, դա նախ մթնոլորտում գոյություն ունեցող այսպես միստիկ ուժ է, առանց որի երկիր չի կարող լինել։ Այսինքն ամեն ինչ նախ կայանում է հոգևոր դաշտում, իսկ մեր հոգևոր դաշտը դատարկ տարածությունն է։ Մենք տանուլ ենք տվել մեր հոգևոր հայրենիքը բոլոր հնարավոր հետևանքներով, և այդ բեռը դրվում է ոչ թե կոնկրետ մարդկանց վրա, այլ մեր պահանջների, մեր գիտակցության, ցանկացած պահանջ նախ ձևավորվում է հոգևոր դաշտում, հետո իրականություն դառնում, և այսօր ուղղակի անհրաժեշտություն է, եթե մենք այսօր այդ պատվերը օդի մեջ ձևավորենք, նյութական դաշտում այդ երկիրը վաղ կայանալ չի կարող։ Կարող է կայանալ, թեկուզ, այսպես ասենք, մրցունակ, զարգացած է, ինչ որ իրենք խոսում են, բայց դա Հայաստան չլինի։ Նախ մենք պիտի մեր հայկականության հիմքի վրա ձևավորենք այն բարձրագույն պատվերը հոգևոր դաշտում, որը հետո կիրականանա, եթե մենք այդ խնդրում լինենք իսկապես ճշմարիտ, առողջ, առանց հավակնությունների, մեծ հավակնությունները պիտի վերաբերեն իրեն և ոչ թե արվեստագետին, խոսքի այդ մասին է։ Ես մի այսպիսի դաժան օրինակ բերեմ, հանկարծ հիշեցի, երկիրը միշտ ներդաշնակ է իր ամբողջական կենդանի օրգանիզմ լինելու համար, ապրող օրգանիզմ լինելու համար, երկիրը պիտի ներդաշնակ լինի իր հոգևոր նկարագրին։ Եվ այդ հոգևոր նկարագիրը, օրինակ, եթե խոսում ենք, լավ, չխոսենք ուրիշ ժողովրդների մասին, խոսենք մեր մասին, օրինակ, ես մի անգամ եմ տեսել, երբ որ այս երկիրը հոգևոր առումով ներդաշնակ էր, այնուամենայնիվ միշտ ես ամեն օր զարթնում, չգիտեմ, որ երկրում եմ զարթնելու, որտեղ ամեն օր այդ ոգին տարբեր է, չկա այսպես մի ոգի, որը թելադրում է բոլորիս ապրել նույն ոգևեն կյանքով։ Մի օր ես տեսել եմ այս երկիրը ներդաշնակ հոգևոր ամբողջության մեջ, դա այն օրն էր, երբ որ օպերայից օկտեմբերի 27-ին դուրս էին բերում Զոհերի դիակները։ Այսինքն այդ ողբերգական դաժան պահին հանկարծ երկիրը ներդաշնակվում է, դա նշանակում է մենք այդ անապատում ձևավորել ենք այդ տագնապի դաշտը։ Այդ դեպքում նույնիսկ լոկալ ողբերգությունների մեջ հանկարծ պրոֆեսիոնալիզմ է հայտնվում, սարսափելի ողբերգական փաստ է, այսինքն մենք երկրում հոգևոր դաշտ չունենք, և այդ դատարկությունը, երբ որ մեր հոգին էլ է դատարկում, հանկարծ հայտնվում է ներդաշնակություն, դա սարսափելի բան է։ Այսինքն այսօր մեծ անհրաժեշտություն է հոգևոր Հայաստան կայացնելը, և դա առաջին հերթին դա ոչ թե պայքար է, ոչ թե դա ֆինանսական կամ այսպես ուժային ռեսուրսներ են, մարդկային անգամ ռեսուրսներ չեն, դա ընդամենը գիտակցությունն է, դա այդ ոգեղենի գերակայության բարձր գիտակցությունն է, առանց որի որևէ բան չի լինի, այսինքն ոչ ոք չի կարող խանգարել այս պահին ինձ ապրել աշխարհի լավագույն երկրում, այդ գիտակցությունը եթե մենք կրենք, ոչ մեկը մեզ չի ստիպի այսօր լինել ժամանակակիցը, չասեմ այս հակական գործիչների, այսինքն մենք նրանց ժամանակակիցը չենք, մենք պատասխանատու ենք մեր անցյալի լուսավոր օրինակների, մեր վաղվա տեսիլի հանդեպ, այսինքն հոգին և ժամանակը դրանք այսպես ավերժական հասկացություններ են ժամանակից դուրս, և կոնտակտը դրա հետ ի վերջո ամեն ինչի սկիզբն է, դրանից է ծնվում և ճշմարիտ երկիրը, և ճշմարիտ մարդկային հարաբերությունը, և ի վերջո ճշմարիտ արվեստը, մոտավորապես այսպես։ Դուք նաև նշել եք, որ այս ամեն ինչ ինչ տեղում քաղաքակրթական պայքար է, այդ պայքարում հաղթելու գործիքները, միջոցները որքանով են գործուն, այսինքն եթե մենք պետք է վերականգնենք մեր հոգևոր նկարագիրը, ինքնությունը, այսօր ինչ մոտեցում պետք է դրսևորենք, ինչ պետք է, մեզ պետք է գերխնդիր ոգևորող գաղափար։ Այսինքն ես դեմ եմ ինչ-որ չափանիշներ վերցնել, գնալ անցյալը, օրինակներ վերել թեկուզ մեր մեծերից, Մրդեհից, Թումանյանից և այլը, խնդիրը բոլորովին այլ ոլորտում է,
Այսինքն եթե անգամ մենք փորձում ենք այդ մեծ արժեքներին օրինակ այսօրվա մեջ իրենց ոգե կոչել, մենք պիտի ոչ թե գնանք դեպի իրենց, այլ այսօրվա մեջ բերել իրենց, այսինքն ճշմարտությունը այս պահի մեջ է, ոչ ժամանակակից ոգի չի լինում, երեկվա երկինք չի լինում։ Ես այսպես ասեմ, այ դուք ասում եք այ այդ պայքարի եզրերը որտեղ են, իսկապես գնում եք հակակրթական պատերազմ, բայց մենք պետք է հասկանանք, որ այդ պատերազմի ճակատային գիծը ոչ թե անցնում է այդ մեր սահմանով կամ այսպես քաղաքակրթական արևմուտք արևելք սահմանով, այդ քաղաքակրթական պատերազմի ռազմաճակատային գիծը անցնում է ամեն մեկից միջով, եւ մենք պետք է կարողանանք ճիշտ ընտրություն կատարել, որ այդ պայքարում մենք լույսի կողմն ենք, թե այսօրվա մեզ պարտադրած է կենցաղային շահամոլ անհետ իրականության կողմը։ Եթե մենք գիտակցորեն դա ընկալում ենք, դա իհարկե մտավորական է պետք զգա, իսկ հասարակությունը, ժողովուրդը, մտավորական մարդը, որը ճշմարտության այսօրվա ոգու կրողն է, ուղղակի պետք է կարողանա այդ հզոր գերխնդիրներով ժողովրդին ոգևորել, այսօր մեզ ոգևորող գաղափար է պետք, այս չնչին խնդիրների մեջ, որտեղ մենք անդդ քնություն ենք հանձնում, մենք ենք ճիշտ է ազերբայջանցին, մեր ժողովուրդը թողնում փախնում այս ամենից, որտեղ ինքը ոգու ժողով։ Այդ գաղափարը որն այսօր որն է, ձևակերպված կա։ Դրա համար ծնվեց այսպիսի մի կոնկրետ ծրագիր, Հոգևոր Հայաստան ծրագիր, եւ այդ գիտակցությունը գրող առաջին, այսպես ասենք, այն պայմանական տաս հոգին, որի դեպքում Սոդոմ Գոմորը դեռ չի կայանում, փորձեցինք այդ մտահոգությունը գիտակցությունը գրող մարդկանցով ձևավորել մի նոր, այսպես չափանիշ, մի նոր շարժում, որը կոչվում է Հոգևոր Հայաստան, ու շատ հաճելի ու անսպասելի էր, որ հատկապես դրսից շատ արձագանքներ եղան, եւ կարծեք թե դա մեծ թափ է հավաքում, եւ այդ Հոգևոր Հայաստանի նպատակը, խնդիրը որն է։ Իհարկե մշակույթը դա նախ ստեղծել այդ ոգեղեն բարձրագույն չափանիշների դաշտը եւ ցանկացած երևույթի հարաբերվել այդ տեսիլով, մոտավորապես այսպես, եթե մենք ուզում ենք վաղը ունենալ մեր երազած երկիրը, այդ երկրի հոգևոր տեսակ, այդ երկրի մտավորականը, այդ երկրի հոգևոր դաշտը պետք է այսօր կայացնել, հենց այսօր պետք է ծնվեն այն երկրի եւ մշակութային արժեքները, եւ այդ երկրի չափանիշներից մենք պիտի հարաբերվենք այսօր մեզ մատուցող այս դավադրության հետ, մոտավորապես այսպես ասեմ։ Այդ դեպքում ոչ ոք չի կարող հոգևոր ճիշտ ներդաշնակ մարդուն ստիպել ապրել իրենց այսպես կեղծ արժեքները։ Բարձրակեմ, բայց այդ մարդիկ սակավաթիվ են, քիչ են, այդ դեպքում ինչպես այդ, դա մարդիկ չեն, դա գաղափարակիրներ են, որտեղ առաջնայինը գաղափարն է, ոչ թե մարդը։ Եվ այդ գաղափարը ես վստահ եմ, եթե դրա ծիլերը տան, այսինքն պայմանական էսպես ասում եմ, մենք ժողովրդին անդադ կերակրում ենք, ինչ ասեմ, այսպես ցածր կերակրով, եւ ասում ենք ինքը տորթի համը չգիտի, պիտի տորթի համը պատուցեն, եւ ես վստահ եմ այդ ոգին բոլորս մեր մեջ կրում ենք։ Բայց արդյոք այդ գաղափարակիր մարդիկ թվով շատ քիչ են, ինչպես են նրան կարողանալու հասարակություն իր ամբողջության մեջ հասարակության հրամցնել այդ տորթը։ Հիմա ես ասեմ, օրինակ, տեսեք, Չարենցյան հանճարը այն իր նշանավոր պատգամը միասնության մասին։ Միշտ էլ օրակարգում է։ Միասնությունը ոչ թե քաղաքական ուժերի, այլ եթե այսօր մենք աշխարհով ծրված մեծ ժողովուրդ ենք, մենք տապակում ենք մեր այս ապսեի մեջ, երբ որ մենք միայն մեր առաջ գերխնդիրներ, մեծ արժեհամակարգային պահանջներ պիտի դնենք, այսինքն եթե ինձ ասեք ֆիլմ նկարի, որը պիտի, ինչ ասեմ, Ոսկե ծիրանին ցուցադրվի, չի ստացվի ֆիլմը, դուք ինձ պիտի խնդիր դնեք ֆիլմ նկարի, որը պիտի 12 Օսկար ստանա, ինձ թևեր կաճեն, այսինքն ես խոսում եմ հայի մասին ընդհանրապես, լավագույն կոշիկը, լավագույն մեքենան, այսինքն երբ որ այսպես չնչին խնդիրներ ա դրում, ժողովուրդը թողնում փախնում է, որտեղ այս ժողովուրդը գերխնդիրների ժողովուրդ է։ Այս վերջերս մի գերմանացի փիլիսոփայի էի կարդում, Ֆրից Լենց, ինչ է ասում, ասում է հայ ժողովուրդը միշտ էլ եղել է մյուս ժողովուրդների համար Պրոմեթեուս,
Էլ չեմ ասում դրանից առաջ այդ երկիր դրախտավար, աստվածային օրենքների երկիր, այսինքն մեզնից մեզ օտարել են եւ ստիպում են ապրել մի կյանքով, որը մերը չի, մի երկրում, որը մերը չի, պահանջներով, որը մենք չենք կրում։ Տեսեք, ամենաչնչին բանը ասեմ, երեք կուսակցություն, որոնց ժողովուրդը չի հավատում։ Այդ երեք կուսակցությունը միացան, հանկարծ ժողովուրդը ոգևորվեց։ Այսինքն այդ միասնության պահանջ, իսկ երբ մենք պահանջ ենք դնում համահայկական ներուժի միավորման, դա սարսափելի ուժ է։ Եվ դա պետք է լինի չափանիշ ոչ միայն մեզ համար, այլ ճգնաժամ ապրող այսօրվա ընդհանուր արժի համակարգի համար։ Բարձրագույն, տեսեք, հոգևոր Հայաստանի անժերության մասով խոսում էր դեր Վահան Տերյանը, ու նրա առաջադրած խնդիրները այսօր էլ դեռ մնում են հրատապ։ Փաստորեն մենք այն ժամանակվանից դեռ չեն կարողանում այս ճահիճից դուրս գալ։ Բնականաբար դրա ոչ թե մեղավորը, այլ դրա ինքը հենց պետք է լինի Վահան Տերյանը։ Այսինքն եթե այդ պահանջը կա, երկիր նայրի պահանջը կա իր մոտ, Չարենցի մոտ, հայերենակ Կոստան Զարյանը հետ արկիր միտք ունի իր ամենահուսահատ շրջանում, երբ որ ինքը վերադարձել էր հայրենիք և չէր կարողանում դուրս գալ և շատ սարսափելին էր սրտած էր, անգամ այդ վիճակում նա այսպիսի տողեր ունի, որ միայն այստեղ Հայաստանի հողի վրա, որը մոտ է երկնքին, որտեղ գործում է ծխնել Լուիզ Մակրոնների հոգեբանությունը, ոչ թե առևտրականների, այդ քաղաքակրթական այս միստիկ խաչմերուկում պիտի ծնվի վաղվա մարդը, ճշմարիտ մարդը, արարատյան մարդը։ Այդ արարատյան մարդը բոլորի մեջ կա, և երբ որ ինքը չի դրսևորվում, այդ թելադրվող պահանջներից ինքը կարող է նաև խեղվել, դառնալ ավազակ, բայց այլ լավագույն ավազակը, լավագույն վատը։ Երբ որ մենք պիտի կարողանանք մեծ պահանջներ, գերխնդիրներ թելադրելով, այս մարդկանց մեջ արթնացնել արարատյան մարդը։ Իսկ ինչպես, իհարկե, բացի այդ միասնության համատեղ մեծ գաղափարներ առաջադրելուց բացի, հոգևոր շերտում անհրաժեշտ է առաջին հերթին արարել արվեստ մշակույթ։ Եվ ես այս առիթներ կուզեի օգտագործել, քանի որ դա արդեն դրա հիմքերը դրված է և կոնկրետ աշխատանքներ տարվում են, և ուղղակի որոշակի տարածք լինելու պարագայում ես վստահ եմ, որ կստեղծվի այն հոգևոր տարածքը, որտեղ մտնողը արդեն կհայտնվի վաղվա մեծ հայքում։ Այ այսօր պիտի ստեղծել այդ մեծ հայքի մշակույթը։ Եվ ես վստահ եմ, որ ինքը կձգի իրեն, ինքը, այսինքն արվեստագետը ոչ թե պիտի խոսի, ոչ թե գաղափարներ առաջադրի, այլ պիտի արարի արվեստ։ Իսկ արվեստը դա երեկվա չի լինում ինչպես երկինքը, այսինքն արվեստի հիմքը այսօրվա ոգու կոնտակտն է, ինչը մեր շուրջը չենք տեսնում։ Ես քայլում եմ քաղաքում, ոչ մարդկանց հայացքներում, ոչ ցուցափեղկերում, ոչ շենքերում, էլ չեմ խոսում արվեստի մասին, ես չեմ շփվում այսօրվա հետ։ Եսօր ու ավոք այդ առջվելու համար պին մտնես տուն, դուրը պին պակես, դուլխըտ մծնես բարձի տակ և շպվես այսօր ու ահետ։ Դրա համար պիտի առարել այսօր, որտեք ոչ ժամանակակից արվեստ չի լինում։ Իսկ մեզ մոտ նշանքում է արվեստ չկա, որտեվ մեր մոտ ամեն ինչ այսպես անցյալից եկող, անցյալի ես արժեքները նկատի չունեմ, այսինքն այն ինչ որ պիտի արվեր 5 տարի առաջ, այսօր չի կարելի։ Մենք երեկվա ճաշը այսօր չենք ուտում, երեկվա կծոց խնձորը այսօր արդեն մի քիչ հավաք չի ներշնչում, իսկ չգիտես ինչի սկսվում ենք մի ոգով, որը բոլորովին այսօր հետ կապ չունի, դա շատ վտանգավոր է։ Չենք հասցնում համակայլ քայլել ժամանակի հետ, ժամանակի հետևից ընկած ենք։ Հա, նախ պիտի այդ ոգին զգալ, կրել և փորձել հաղորդակից դարձնել արվեստի միջոցով նաև շրջապատին, և այդ դեպքում ես վստահ եմ, որ հայը ամենաընկալունակն է, և ուղղակի այսօր չի գործում այդ պատվերը, պիտի ձևավորել վաղվա երկրի հոգևոր պատվերը, և այդ դեպքում վաղվա քաղաքացին կարդնանա ապայման։ Եվ պատահական չի, որևէ երկիր, երբ որ ուզում են ոչնչացնել, նախ այդ երկիրը զրկում են հոգևոր դաշտից, մշակույթից, այսինքն շատ կարևոր է այսօր ձևավորել վաղվա երկրի մշակույթը։ Հաստորեն մտածված քաղաքականություն է տարվում Հայաստանում։ Գիտեք ինչ, մտածված, բայց դա բարձրագույն շերտերում մտածված, իսկ հիմնականում դա արվում է տգիտության միջնորդից։ Այսինքն այդ ոլորտները, եթե տգիտությանն ա տրված, դ
դա ամենաապահովն է իրեն ծրագիրը իրականացնելու համար։ Ես ասեմ, օրինակ, ես ստեղծագործել եմ նաև նախորդ խորթային դարաշրջանում, իհարկե, ժամանակ կար շատ հզոր ցենզուրա, գրաքննություն, բայց այդ ցենզուրան գաղափարային էր։ Իսկ որակական առումով նրանք միշտ բարձր արժեք էին պահանջում, որը պետք է բարձր լիներ։ Այսօր գործում է շատ ավելի ահավոր, ավելի սարսափելի գրաքննություն։ Ազատ ես, ինչ ուզում ես արա, կամ մի գրաքննություն, միայն թե որակ մի ստեղծեր։ Դա հստակ գործում է, դա սարսափելի բան է։ Մենք պետք է կարողանանք այս իրականությանը, այս հոգևոր դաշտին հակադրել մեր իրական երկրի բարձրաշեք հոգևոր արժեքները։ Այդ դեպքում ես համակարգը կքանդվի, որտեղ ճշմարտությունը շատ հզոր է, շատ ուժեղ է, դրա համար են իրանք այդպես վախենում և ամեն տեղ այսպես քողարկված, այդ պոտենցիալ անդադ քողարկվում է։ Դա չի կարող չպայթել, եթե այս հիվանդ օրգանիզմում ծնվի գոնե մի առողջ բջիջ, ինքը կվարակի ամբողջ օրգանիզմ, առողջությամբ կվարակի։ Մենք մտադրված քանդում ենք մեր օրգանիզմը։ Մենք ինչ պատճառով ունենք այն, ինչ ունենք։ Մենք ինքներս ենք ստեղծել այս ամենը։ Բնականաբար ինքներս ենք ստեղծել, եւ դա եկել հիմնական ամենաավերիչ խնդիրը ընդհանրապես, դա տգիտություն։ Տգիտությունը սարսափելի, տգիտության դեմ որևէ պայքար չկա։ Դու չես կարող, ինչ ասեմ, քարին հաղթել։ Գլուխդ կխփես ընդամենը կցավեցնես։ Այսինքն քարի նման տգետ հակադիր ուժ ենք ստեղծել մեր դիմաց այսօր։ Որի հետ որևէ, այսինքն եւ դրա համար ոչ թե մենք պիտի մտնենք այսօրվա տգետների բոստանը եւ նրանց հետ կռիվ տալ, մենք դատապարտված ենք։ Ես չեմ կարող կռվել Չինգիս խանի դեմ, ոչ թե նրա համար, որ ինքը հզոր է, որտեղ ինքը տգետ է, առավել ևս, որ ինքը չկա, ինքը միջնադարում է։ Մենք հիմա կռիվ ենք տալիս միջնադարի դեմ, այդպես չի կարելի լինել։ Պիտի միջնադարին հակադրենք 22-րդ դարը։ Մենք պիտի, որպես այսօրվա մտավորականի խնդիրն է, որպես 25-րդ դարի առաքյալ գա եւ այսօր այս իրականության վրա, գլոբուսից անջատված այս կղզու վրա ստեղծվի 25-րդ դարի քաղաքակրթությունը։ Այսինքն ցանկացած խնդրեմ իր մեջ գրում է խնդրեմը հաղթահարելու մղումը։ Մեր խնդիրները այնքան մեծ են, որ մենք դա պետք է շնորհակալությամբ ընդունենք, որ մեզնից պահանջում է համարժեք հզոր, այսպես ազդակներ, որոնք պետք է գան վաղվանից։ Եվ մի բան եմ ասում, շատ էական բան, սա ընդհանրապես խոսակցություն չի, նույն հոգևոր Հայաստանի առաջին ծրագրային կայլը, զուգահեռ իհարկե մշակույթ արարելուն, որը ես կուզեի այս խոսակցությունը, եթե հնարավոր լինի, ինչ ասեմ, մարդկանց գիտակցյանը հասնելով, ոմանց նաև համախմբի այս գաղափարի շուրջ, ովքեր կրում են այն պահանջը վաղվա երկրի մշակույթ արարելու ցանկությունը, պոտենցիալը իրենց մեջ, համախմբվել, հավաքվել և ի վերջո փորձել կայացնել այն ալտերնատիվ, ասենք, մշակութային վաղվա դաշտը, որը այսօր կհակադրվի մեզ պարտադրվող այսօրվա չմշակույթի հետ։ Բայց նաև բացի դրանից, հոգևոր Հայաստանը մի, ի վերջո մշակույթը ինքնին չի, նա երկիր է պայմանավորում։ Դրա համար պիտի նաև աշխատանքը զուգահեռ սկսվի նյութական, քաղաքական դաշտից։ Եվ այդ առումով հոգևոր Հայաստանը մի շատ ավելի հավակնոտ ծրագիր ունի, որը հոգևոր Հայաստանը միայն ինքը չի կարող իրականացնել։ Ինքը փորձում է աշխարհի հնարավորինս մեծ թվով ներկայանալի հայերին, հիմնականում քաղաքական դաշտից, այնտեղ նախկին դեսպաններ են, քաղաքական գործիչներ են, տարբեր երկրների կառավարության անդամներ, նախկին անդամներ, այսինքն քաղաքական, գիտական, այսպես տեսական մտքի ներկայանալի հայերին փորձել հավաքել, հենց առաջիկա, նույնիսկ ես կարող եմ օրը ասել, դա դեկտեմբերի սկզբին է, ուզում ենք համահայկական մի այսպես հզոր խորտաժողովանել եւ այնտեղ հրճակել այն հոգեոր Հայաստանը, որ ես խոսում եմ, այն բարձր մշակույթը, որ ես խոսում եի, դրա արդեն իրական քաղաքական դաշտում, սոցիալ տնտեսական դաշտում այ այդ երկրի
պահանջը բարձրաձայնել եւ ի վերջո կայացնել այդ մեծ հայկը ի հակադրություն այսօրվա մեզ պարտադրվող երկրի, որը պիտի լինի համահայկական, այսպես ցանցային պետություն, մոտավորապես մի քիչ է շատ առաջ եկա։ Պետություն պետության մեջ, այսպես է ստացվում։ Չէ, եթե պետություն լիներ, մենք պետության մեջ պետություն չենք ստեղծի, որտեղ դա ուզուրպացիա կլիներ։ Մենք դատարկ դաշտում ուզում ենք երկիր կայացնել։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։